Սայքերուստան կերության եւ ռադիոհայի ուղիղ եթերում ազդարար լրատվականն է տաղավարում աշխատում է Ելենա Ավետիսյանը բարև ձեզ։ Օրվա գլխավոր թեմաները նախագիրչ։ Մերկապահին Գյումրիում հաշվարված 4000 տնակ կա, բայց թե քանիսն էլ կան ոչ տեսանելի վայրերում ու թե դրանց որ մասն է բնակելի, հստակ վիճակագրություն չկա։ Շիրակի մարզի ընդհանուր իրավասության առաջին ատյանի դատարանում նախատեսված է շարունակել Սուսանա Մարտիրոսյանի եւ Նարինե Մովսիսյանի դեմ հարուցված քրեական գործի քննությունը։ Հիշեցնենք, որ վերջիններս մեղադրվում են Նուրադյանին Թուրքիայի հյուրանոցներից մեկում մարմնավաճառության դրդելու մեջ։ Հայաստան մարզական միության օլիմպիական հերթափոխի մասնագիտացված մարզադպրոցի սաները սկսել են բռնցքամարտի հանրապետության մեծահասակների առաջնության նախապատրաստական փուլը։ Մրցումները կմեկնարկեն փետրվարի 4-ից։ Նախագահ Սերժ Սարգսյանը հունվարի 16-ին խորհրդակցություն է հրավիրել, որին մասնակցել են Հայաստանի Հանրապետության կրթության ու գիտության նախարար Արմեն Աշոտյանը և պետական բուհերի ռեկտորները։ Նախագահի մամլոգրասենյակից հայտնում են, թե ռեկտորների խորհրդի նախագահ Երևանի Պետհամալսարանի ռեկտոր Արամ Սիմոնյանը Հանրապետության նախագահին ներկայացրել է խորհրդում քննարկված պետական բոլոր բուհերի համար ընդհանրական խնդիրները, դրանց լուծման ուղղված առաջարկները, որոնք որոշ դեպքերում պահանջում են պետական աջակցություն։ Ընդհանրական բնույթի խնդիրների շարքում բուհերի ռեկտորները նախագահ Սերժ Սարգսյանի հետ քննարկել են կրթական օրենսգրքի ընդունման անհրաժեշտության հարցը։ Ռեկտորների համոզմամբ դա թույլ կտա կրթական ոլորտում գործունեություն ծավալող օբյեկտների և սուբյեկտների համար օրենսդրական դաշտը դարձնել միասնական և համընդհանուր, միաժամանակ մեկ օրենսգրքի մեջ միավորելով ոլորտը կարգավորող բոլոր օրենքներն ու իրավական այլ փաստաթղթերը։ Հարցը համակողմանի օրենք քննարկելու նպատակով Հանրապետության ղեկավարը հանձնարարել է ստեղծել փորձագիտական խումբ օրենսդրական հարցերի քննարկումներին ներգրավվելով նաև ազգային ժողովի համապատասխան հանձնաժողովի ներկայացուցիչներին։ Հանդիպման մասնակիցները բարձրագույն կրթական հաստատությունների առջև ծառացած կարևոր խնդիրների շարքում առանձնացրել են մասնագիտական որակյալ կադրերի երիտասարդացման, գիտակրթական հաստատություններում սերնդափոխության խնդիրները և որոշ մասնագիտությունների գծով կադրերի պակասը։ Հայաստանի կենտրոնական ընտրական հանձնաժողովը հունվարի 16-ին գումարած արտահերթ նիստում քննարկել է Հանրապետության նախագահի թեկնածու Արամ Հարությունյանի դիմումը, որով դիմումատուն խնդրում էր չքննարկել 5 քառակուսի մետրը գերազանցող մակերեսով քարոշչական պաստառներ տեղադրելու համար տրամադրվող արտաքին քաղաքական գովազդային վահանակներից օգտվելու համար նախկինում ներկայացրած իր հայտը։ Հայաստանի Հանրապետության կենտրոնական ընտրական հանձնաժողովի որոշմամբ Հանրապետության նախագահի թեկնածու Արամ Հարությունյանի դիմումը բավարարվել է։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովի մամլոցարայությունից հայտնում են, թե արտահերթ նիստում Հայաստանի Հանրապետության կենտրոնական ընտրական հանձնաժողովը նախագահի թեկնածուների միջև բաշխել է 5 քառակուսի մետրը գերազանցող արտաքին գովազդային վահանակներում քարոշչական պաստառներ տեղադրելու իրավունքը։ Կառավարությունը հունվարի 16-ին քննարկել է ազգային ժողովի կանոնակարգ օրենքում փոփոխություններ և լրացումներ կատարելու օրենսդրական նախաձեռնությունը։ Այն ներկայացրել են Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի մի խումբ պատգամավորներ, և որով առաջարկվում է փոխել ազգային ժողովի մշտական հանձնաժողովների ու նախագահների նրանց տեղակալների առաջադրման կարգը։ Կառավարությունը դեմ է արտահայտվել օրինագծին, քանի որ նախագծում կարգավորված չեն այն դեպքերը, երբ խմբակցությունները քաղաքական համաձայնության չեն գալիս։ Հայաստանի Հանրապետության կառավարությունը թույլատրել է VKS Armenia Սահմանափակ Պատասխանատվությամբ ընկերության ներմուծած ապրանքների նկատմամբ կիրառված ժամանակավոր ներմուծում մաքսային ռեժիմի ժամկետը երկարաձգել մինչև 2015 թվականի ապրիլի 30-ը։ Ընկերությունը, որը ծառայություններ է իրականացնում մատակարարների գերմանական ձեռնարկությունների տրամադրած հումքով, միայն 2012 թվականի հունվար-նոյեմբեր ամիսներին արտադրել է ավելի քան 220,000 հատ արտահագուստ և մանկական հագուստ։ Մինչ այդ էլ Շիրակի մարզի Ամասիա քաղաքում հիմնել համապատասխան աշխատատեղերով նոր արտադրություն։ Շարունակում ենք թողարկումը։ Գարնանգալուն զուգահեռ և ձնհալին համընթաց Գյումրիում կպակասի տնակների թիվը։ Պետությունը թե շարունակի բնակարանաշինական նման ընթացքը, ապա ավելի արագ դրանցից քաղաքը կձերբազատվի։ Ներկապային քաղաքում հաշվառված 4000 տնակ կա, բայց թե քանիսն էլ կան ոչ տեսանելի վայրերում ու թե դրանց որ մասն է բնակելի, հստակ վիճակագրություն չկա։
Երբ տեղահանել տնակը ու ինչպես ՍԱՄԵԿ-ն է Գյումրուն վերաբերող եւ մեր հետագա զարգացումն ապահովող հոգսահարցերից։ Ինչպետությունը սկսեց մեր քաղաքին բարի աչքով նայել ու իրականացնել բնակարանաշինական նոր ծրագրեր, տնակներից քաղաքը ազատելու մասին խոսակցությունները ծայրարան։ Քանդման առաքելությունն էլ դրվեց Գյումրու քաղաքապետարանի բնակարանների հաշվառման եւ բաշխման բաժնի պատասխանատուների վրա։ Հնչեց Գյումրին արագ տնակաթափանելու մասին խոստում եւ այնքան լուրջ, որ եթե այն իրականացած լիներ, ապա քաղաքում տնակ գտնելու համար այսօր խոշորացույց էր պետք գալու։ Նախին խոստման այսօր գումարվում է եւս մեկը։ Ներկա քաղաքապետն էլ է ուզում Գյումրին տեսնել առանց ժամանակավոր կացարանների։ Գույքագրում տնակների հաշվառում որպես այդպեսին ամբողջական Գյումրիում չի իրականացվել։ Ինչ թվերը որ հրապարակում են, դրանք մոտավոր թվեր են։ Այսօրվա խիստ հրամայականն է մեր Գյումրու քաղաքապետ պարոն Բալասանյանի, որպեսզի ազատվենք այս տնակներից։ Հրահանգը կա, սակայն գործընթացը արագ ու հարթ կազմակերպել ինչ-որ չի ստացվում։ Տարբեր խնդիրներ են ծառացած ինչպես պատասխանատուների, այնպես էլ տնակում ապրող գյումրեցիների առաջվերջիններից այն խմբերին է տնակներն ազատելու պահանջներ կայացվում, որոնք 2010-12 թվականներին ստացել են բնակարաններ Մուշ 2, Մուշ 2-ի 2 և Անի թաղամասերում։ Նրանցից շատերը չեն տեղափոխվել Քարաշեն բնակարան և շարունակում են օրերը մտնեցնել փտած տնակներում։ Բնակիչները գնել են վարելա նյութ են գնել, ունեն փայտ, ունեն ինչ-որ ցախ, ինչ-որ բան, մարդիկ ուղղակի խնդրում են, որպեսզի այս ծմրանը սուղ պայմաններում վարեն այդ ունեցածը, գնածը, ինչ որ ունեն, նոր գնա տեղափոխվեն նոր բնակարան։ Այնտեղ էլ նաև մյուս կողմից խնդիր կա, այդ Մուշ 2 թաղամասի հետ կապված, այնտեղ էլ ջրերն են սարճում, բնակիչները չեն գնում, այնտեղ կոյուղին է սարճում տրակում։ Եթե կա քաղաքացի, ով ընդհանրապես հրաժարվում է տեղափոխվել ու ցանկություն չունի տնակն ապամոնտաժելու, ապա ըստ Գյումրու քաղաքապետարանի բնակարանների հաշվառման և բաշխման բաժնի պետ Արտյոմ Դավթյանի, կկանգնի ընտրության առաջ։ Եթե նման տնակատերեր կան, որոնք որ չեն ուզում ապամոնտաժվեն իրենց տնակը, գնան նորմալ լավ պայմաններում բնակվելու, ապա այդ մնում են տնակներում, եթե չեն ուզում ապամոնտաժվեն տնակը, բնակարանը հանձնում են նորից իր հասարակությանը, որովե անոթևան է գնում այդ բնակարանում բնակվում։ 2010 թվականին Մուշ 2-ում բնակարան ստացած 1056 ընտանիքից 703-ն է բնակվել տնակում, սակայն պետք է եղել ապամոնտաժել 704 տնակ, բայց ներկապահին ընդամենը 77 տնակ է ապամոնտաժվել, հետևաբար Մուշ 2-ի նոր բնակարանի հասցեում պետք է որ 77 օրինական գրանցում կատարված լիներ։ Այս պարագայում տրամաբանական է մտածել մեկ հարցի մասին, թե տեսնես ինչի քանդման ակտի հիման վրա է քաղաքապետարանը թույլ տվել օրինականացնել նորակառույցը մնացած 627 ընտանիքին։ 2010 թվականին հանձնված Մուշ թաղամասում 46-47% է բնակեցված, այսինքն կիսով չափ է բնակեցված, բայց կիսով չափ բնակեցված է բնակարան ստացողներով, որովհետև մենք անալիզը որ անում ենք, այսինքն նաև վարձով կա վերավաճառված, այսինքն մոտավորապես 60-65% բնակեցված է։ 2012 թվականին բնակարան ստացած 1756 ընտանիքից տնակաբնակ է 1177-ը, բայց քանի որ ընտանիքները ունեն մեկից ավելի տնակներ, ապա ապամոնտաժվելու է ոչ թե 1177, այլ 1398 տնակ։ Ներկա պահին Գյումրիում 4000 տնակ է հաշվառված, որոնցում բնակվում է 8000 քաղաքացի, բայց բոլորը չէ որ անօթևան են, կան մարդիկ, ովքեր կամ հաշվառումից են դուրս մնացել, կամ ապրում են տնակում տարբեր պատճառաբանություններով։ Նայում ես փաստաթղթերը, ստացել է, ԲԳՎ-ը ստացել, փոխհատուցվել է, առել են, վաճառել են, ստացել են, վերջ ինչ-որ բաներ էլ են այդ մարդիկ ու հիմա գալիս ասում են, ես անօթևան եմ։ Տնակ քանդողին հստակ պահանջ է ներկայացնում քաղաքապետարանը, բայց այս անգամ ոչ թե անօթևանի տնակի պատուհանը տախտակներն ու երկաթյա կոնստրուկցիան է վերցնելու, այլ ընդամենը տարածքը շինարարական աղբից ամբողջապես պարտադիր մաքրելու և սեփական գույքը տնօրինելու մասին է ծանոցում։ Արմենու Հիմինասյան, Խաչատուր Գևորքյան, Ազդարար։ Դեռ 2008 թվականին կառավարության համապատասխան որոշմամբ Գյումրու Սամարիթեր հիվանդանոցը վերանվանվել է Սամարիթեր վերականգնողական կենտրոն Փակ բաժնետիրական ընկերության, որը պետք է ունենա հիմնականում երկու բաժամունք՝ հեմոդիալեզի և վերականգնողական։ Ներկայում ընկերության տնօրինությունը աշխատանքներ է իրականացնում նոր բաժամունքի ստեղծման ուղղությամբ, իսկ Սամարիթեր հիվանդանոցում շարունակում է գործել հեմոդիալեզի բաժամունքը։ Գյումրու Սամարիթեր հիվանդանոցում ներկայում գործում է միայն հեմոդիալիզի բաժանմունքը։ Թվով 17 տեխնիկասարքավորման միջոցով երկու հերթով սպասարկվում է շուրջ 50 հիվանդ։ Ինչպես նշում է հիվանդանոցի տնօրեն Ռաֆայել Խաչատրյանը, բաժանմունքում բժշկական սարքավորումների խնդիր չկա, իսկ հա մասնագետի պակաս զգացվում է։ Մենք ունենք մեկ բժիշկ, երիկամաբան, որը աշխատում է հեմոդիալիզի բաժանմունքում, նա դիմում տվեց ազատման։ Այսօր մենք երկու նոր բժիշկների ենք հրավիրել,
փորձում ենք վերապատրաստման եւ ուսուցման process-ները իրականացնել։ Մինչ մասնագետների վերապատրաստման դասընթացների կազմակերպումը աշխատանքի անցնելու նպատակով բժիշկներ արդեն հրավիրվել են։ Հեմոդիալիզի բաժանմունքի բժիշկ Սուրեն Հարոյանը շուրջ 1 ամիս է աշխատում է Սամարի Թեր հիվանդանոցում։ Մի ամսից ավել արդեն աշխատում եմ, մի ամիս երկու բժիշկով ես եմ Գառնիկ Միսակովիչը։ Այդ նույն բժիշկը որոշակի ժամանակամիջոցում ծանոթացել է աշխատանքի բնույթին հենց նույն նախկին ուրեմն հեմոդիալիզի մասնագետի հետ միասին։ Շրջանառվողային խոսակցությունները, թե վերջին 3 օրվա ընթացքում այստեղ ստացիոնար բուժում ստացող հիվաններից մեկի վիճակը կտրուկ վատացել ու մասնագետ չլինելու պատճառով հիվանդը մահացել է, տնորենը անհիմն հերյուրանք համարեց։ Մասնագետի խնդիր չի եղել այդտեղ։ Այդտեղ եղել է հիվանդի ծանրության աստիճան, որը ունեցել է իրեն պարտությունները, դա կարծում եմ մասնագիտական խնդիր չէ, եւ եթե նա մահացել է, ես լավ իրազեկված չեմ, մեր հիվանդանոցում այդպիսի բան չի եղել։ Ըստ երևույթին դա ուրիշ բժշկական հիմնարկում է եղել։ Չէ, այստեղ երկու օր մահացան դեպք չի եղել։ Հենց չգիտեմ, պես խնդիրների առատ չեն կան, էլ։ Առաջիկա մի քանի օրերին վերապատրաստման դասընթացները իրականացնելու նպատակով Սամարի Թեր հիվանդանոց կժամանի Հանրապետության հեմոդիալիզի գլխավոր մասնագետը։ Տնօրենի տեղեկացմամբ Սամարի Թերը կշարունակի գործել առավել ընդլայնված բժշկական ծառայությունների մատուցմամբ։ Կառավարության համապատասխան որոշմամբ այստեղ կբացվի ևս 1 վերականգնողական բաժանմունք։ Մենք փորձում ենք վերականգնողական ծառայության հետ միասին ստեղծել նաև քաղաքում բացակայող բժշկական այն ծառայությունները, որոնց պատճառով մեր համակարգակցիները այս կամ այն ուրեմն կլինիկաներ են դիմում Երևան կամ այլ շրջաններ։ Երկրորդ բաժանմունքի ձևավորումը հիվանդանոցում կապված է մի շարք խնդիրների հետ, ինչպես փաստաթղթային, այնպես էլ ֆինանսական։ Վերականգնողական բաժանմունքի ստեղծումը նաև ժամանակի խնդիր է, բայց որ ընթացիկ տարում այն կսկսի սպասարկել բնակիչներին, դրանում համոզված է հիվանդանոցի տնօրենը։ Մնացածը փոքր աշխատանքային գաղտնիքներ են, որոնք լուծման կարիք ունեն։ Ժամանակավորեւ խոստումներ չարժի թույլ տալ, որտեվ չի բացառվում, որ նա այլ փոփոխություններ կարող է կրել ժամանակի ընթացքում կապված շատ հանգամանքների հետ։ Ալա Բաղդասարյան, Խաչատուր Գևորքյան, Ազդարար։ Արտոնագրային վճարների մասին օրենքի փոփոխությունները, որոնք ուժի մեջ են մտել 2013 թվականի հունվարի 1-ից, որոշ պարզաբանումների կարիք ունեն։ Այդ մասին հունվարի 16-ին լրագրողների հետ զրույցում ասել է Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարար Դրենիկ Դումանյանը։ Մասնավորապես մի շարք ծառայությունների գծով իհայտ է եկել կրկնակի հարկման խնդիրը։ Կան ծառայություններ, որ իմ կարծիքով կրկնակի հարկման են ենթարկվում, մասնավորապես ռենտգեն ծառայությունը, օրթոպեդիկ տեխնիկական սեղանները կամ աթոռները, համալսարանական կլինիկաներում ատամնաբուժական աթոռների խնդիրը, նաև զննման կաբինետները, ասել է Դերենիկ Դումանյանը։ Նրա տեղեկացմամբ այս պահին քննարկումներ են ընթանում Հայաստանի Հանրապետության ֆինանսների փոխնախարարի հետ։ Ժամկետային զինծառայող կրտսեր սերժանտ Մհեր Պողոսյանի առողջական վիճակը բժիշկները գնահատում են ծանր, այս մասին Արբենպրեսի հետ զրույցում ասել է Պաշտպանության նախարարության մամլոխոսնակ Արծրուն Հովանիսյանը։ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության քնչական ծառայության հասարակայնության հետ կապերի բաժնի ավագ սպա Մերի Սարգսյանի խոսքով էլ փաստի արդիվ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության քնչական ծառայությունում հարուցվել է քրեական գործ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 373 հոդվածի 2-րդ մասի հատկանիշներով։ Կատարվում է նախաքննություն զինված ուժերի Արարատում տեղակայված զորամասում հունվարի 14-ին ժամկետային զինծառայող Մհեր Պողոսյանը համաճարայակցի կողմից արձակված գրակոցի հետևանքով գլխի շրջանում հրազենային վնասվածք էր ստացել։ Հունվարի 16-ին ողբերգական ավտովթար է տեղի ունեցել Վայոց ձորի մարզում։ Ժամը 15:30-ի սահմաններում Երևան Երասխ Մեղրի ավտոճանապարհի 115 կիլոմետր հատվածում Արփի գյուղի ճանապարհին Ուրալ Մագնիշի ավտոմեքենան դուրս է եկել ճանապարհի երթևեկելի գոտուց և մոտ 40-ից 50 մետր գլորվել է ձորը։ Ֆոտոլրագրող Գագիկ Շամշյանի տեղեկացմամբ վթարի հետևանքով կա 1 զոհ և 1 վիրավոր։ Վթարի վայրեն ժամանել ճանապարհային ոստիկանության աշխատակիցները, նաև Հայաստանի Հանրապետության արտակարգ իրավիճակների նախարարության փրկարար ծառայության Վայոց ձորի մարզի հրշեջ փրկարարական խումբը 2 մարտական հաշվարկով։ Այստեղ են եկել և Պաշտպանության նախարարության ռազմական ոստիկանության աշխատակիցները, քանի որ ձորը շրջված Ուրալը Պաշտպանության նախարարության հաշվեկշռում է գրանցված։ Իսկ մահացածն ու վիրավորը զինվորականներ են։ Ոստիկանությունը պարզել է մահացածը
Վայք քաղաքի բնակիչ պայմանագրային զինծառայող Արթուր Գևորգյանն էր, ով ըստ նախնական տեղեկությունների եղել է վարորդը, իսկ վիրավորը Արարատի մարզի Արմաժ գյուղի բնակիչ Հուսիկ Ստեփանյանն է։ Հունվարի 16-ին ժամը 13:26-ին ահազանգ է ստացվել, որ հրդե է բռնկվել Գյումրու Ղարսի խճուղի թիվ 17 տնակի տանիքում։ Դեպքի վայրը մեկնել մեկ մարտական հաշվարկ, հրդեհ մարվել է տեղի ուժերով։ Պարզվել է, որ այրվել են Ֆ. Սարգսյանին պատկանող թիվ 131-ի 50 տնակի տանիքի փայտյա կառուցատարները 1 քառակուսի մետր։ Շիրակի մարզի ընդհանուր իրավասության առաջին ատյանի դատարանում նախատեսված է շարունակել Սուսաննա Մարտիրոսյանի և Նարինե Մովսիսյանի դեմ հարուցված քրեական գործի քննությունը։ Հիշեցնենք, որ վերջիններս մեղադրվում են Մուրադյանին Թուրքիայի հյուրանոցներից մեկում մարմնավաճառության դրդելու մեջ։ Ըստ մեղադրանքի Մուրադյանը հայտնվել է Թուրքիայում և այնտեղ գտնվող Իշիկե հյուրանոցում նախնական պայմանավորվածության համաձայն դայակություն անելու փոխարեն զբաղվել մարմնավաճառությամբ։ Նախորդ դատական նիստին չէր ներկայացել Սուսաննա Մարտիրոսյանի շահերի պաշտպան Մելանիա Սարգսյանը։ Նա այս դատական նիստի սկզբում ներկայացրեց փաստաթղթեր իր առողջական վիճակի վերաբերյալ, որով պայմանավորված էր բացակայել էր նիստից։ Վերջինս ներկայացրեց նաև փաստաթուղթ համբաստանյալ Սուսաննա Մարտիրոսյանի առողջական վիճակի մասին։ Դատավորը նշեց, որ ներկայացված փաստաթուղթը 2005 թվականին իրականացված վիրահատության վերաբերյալ է, այլ փաստաթուղթ չներկայացվեց։ Միջնորդությամբ հանդես եկավ պաշտպան Մելանիա Սարգսյանը։ Սուսաննա Մարտիրոսյանը Նարինե Մովսիսյանի միջոցով Գյումրի քաղաքում ավակագրել է նաև սոցիալապես անապահով վիճակում գտնվող Ժանուշ Մուրադյանի, որը 2011 թվականի օգոստոսին տեղափոխվել է Տրապիզոն։ Այնուհետև ըստ նախաքննական մարմնի փաստարկների նրան թա գնով հագուստներ է վաճառել և գցել, այսպես ասած, ճակերտավոր կախվածության մեջ, ինչպես նաև լեզվին չտիրապետելու և տեղանքին անծանոթ լինելու առումով Հրանուշ Մուրադյանի մոտ ստեղծված վիճակի խոցելիությունը նաև հարկադրանքի այլ ձևերով է դրսևորվել։ Դատապաշտպանը նշեց, որ ըստ նախաքննական մարմնի փաստարկների Սուսաննա Մարտիրոսյանը սպառնացել է, որ Մուրադյանի մորը կտեղեկացնի դստեր մարմնավաճառությամբ զբաղվելու մասին։ Այսպիսով շուրջ 4 ամիս պահել է շահագործման մեջ և ստացել շուրջ $7,500։ Տրաֆիկինգի զոհերին թույլ չի տրվում ժամանումից հետո ազատ տեղաշարժվել և իրենց ոտ փաստաթղթեր ունենալիս թաքցնելը սույն քրեական գործով ընդհանրապես չի ապացուցվել, քանի որ Սուսաննա Մարտիրոսյանի կողմից անընդհատ հնչել են նույն խոսքերը, որ իր պարտքը դժողի կողմից չմարվելու դեպքում նա կտեղեկացնի վերջինիս մորը, թե աղջիկը ինչով է զբաղվում Թուրքիայում։ Դատապաշտպան Մելանիա Սարգսյանը նշեց, որ դատաքննության ընթացքում բոլոր վկաները, բացի դժող Մուրադյանի մորից, նույնաբովանդակ ցուցմունք են տվել այն մասին, որ իրենք մարմնավաճառությամբ զբաղվել են նաև Գյումրիում, իսկ Թուրքիա մեկնել են իրենց կամքով։ Հրանուշ Մուրադյանը զրկված չի եղել իրավապահ մարմիններին դիմելու հնարավորություններից։ Հրանուշ Մուրադյանը, ով այսօր հանդես է գալիս Զոհի կարգավիճակում, իսկ սկզբանե տեղեկացված է եղել, թե ինչի համար պետք է գնա Թուրքիա, այլապես ըստ ՎԿ Ղանդիլյանի ու միջոցով էլ Հրանուշը ծանոթացել է գործով մյուս համբաստանյալ Նարինե Մովսիսյանի հետ, ինքը Գյումրիում հայտնի է որպես մարմնավաճառ և բոլորն էլ տեղյակ են դրանից, ինչպես կարող է Հրանուշին այլ աշխատանք առաջարկել։ Հակառակ դեպքում ըստ նրա խոսքերի նամուսով աշխատանք փնտրողը նրա մոտ չէր գա և չէր խնդրի նրանից միջնորդելու մեկ այլ մարմնավաճառի է Թուրքիա մեկնելու համար։ Դատավոր Էդուարդ Մանուկյանը նշեց, որ դատապաշտպանի կարդացածը նման էր արդարացման ճառի, սակայն Մելանիա Սարգսյանն էլ շեշտեց, որ այն միջնորդություն է քրեական հետապնդումը դադարեցնելու վերաբերյալ, ինչի հետ համաձայն էր նաև ամբաստանյալ Սուսաննա Մարտիրոսյանը։ Դուք ավելի լավ գիտեք, դատապաշտպանը ավելի լավ գիտի, դու այդքան մարդկանց խոսակցությունից տեղյակ չեղաք, որ ես արդար եմ։ Համաձայն եմ։ Համաձայն եմ։ Համաձայն եմ։ Բայց հիմա ես պետք չեմ, դուք մասով կարգելու հետապնդումը դադարեցնելու միջնորդություն եք անում, թե ինչ արտարացնելու։ Ինչ էր դատական միջամարտության ինչ արտարացման մասին։ Նա մասով կարգելու և նա նկատմամբ կարճելու մասին միջնորդություն հետապնդումը։ Միջնորդության հետ համաձայն էր նաև մյուս ամբաստանյալ Նարինե Մովսիսյանի դատապաշտպան Մամիկոն Մուրադյանը։ Այնուհետև իր խոսքով հանդես գալ չհաջողվեց պետ մեղադրողին, ինքնազգացողության վատացում արձանագրվեց ամբաստանյալ Սուսաննա Մարտիրոսյանի մոտ։ Շտաբուժօգնության աշխատակիցների այցով պայմանավորված նիստը ընդմիջվեց կես ժամով, հետո բուժքույրը ներկայացրեց փաստաթուղթ, համաձայն որի ամբաստանյալի մոտ առկա էր իրավիճակային նևրոզ ճնշման բարձրացում, որոշվեց ամբաստանյալ դոկտոր անվան փայտնի Սուսաննա Մարտիրոսյանին տեղափոխել հիվանդանոց։ Դատական նիստը կշարունակվի հունվարի 30-ին։ Ցայք հեռուստաընկերություն Ազդարար։
Վրաստանի վարչապետ Բիդին Այվանիշվիլի գլխավորած պատվիրակությունը հունվարի 17-ին կժամանի Հայաստան։ Կառավարության մամլոցարայությունից հայտնում են, թե Երևանում նախատեսված են Վրաստանի վարչապետի հանդիպումները Հայաստանի Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանի, Հայաստանի Հանրապետության վարչապետ Տիգրան Սարգսյանի, Գարեգին II-րդ ամենայն հայոց կաթողիկոսի, ինչպես նաև Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի, էներգետիկայի և բնական պաշարների ու էկոնոմիկայի նախարարների հետ։ Բիդին Այվանիշվիլին կայցելեց ծիծեռնակաբերդ հարգանքի տուրք մատուցելու հայոց ցեղասպանության զոհերի հիշատակին, կլինի նաև Մատենադարանում։ Հունվարի 17-ին Հայաստանի և Վրաստանի վարչապետները համատեղ ասուլիս կտան։ Մոսկվայում սպանվել է օրենքով գող Ասլան Ուսոյանը, դեթ Հասանը։ Ուսոյանի ուղղությամբ մի քանի փամփուշներ են արձակվել Մոսկվայի կենտրոնում Պովարսկայա փողոցի ռեստորանի մոտ, հարուցվել է քրեական գործ։ Հիշեցնենք, որ օրենքով գող Վյաչեսլավ Իվանկովի Յապոնչիկի մահից հետո ռուսական կրիմինալ կայսրության ղեկը ազգությամբ Եզդի Ասլան Ուսոյանի ձեռքում է։ Մոսկվայի կենտրոնում սպանվել է ազգությամբ Եզդի ռուսական քրեական աշխարհի ղեկավար Ասլան Ուսոյանը, հայտնի դեթ Հասան Մականունով։ Դեպքը տեղի է ունեցել Կարետնի Դվոր ռեստորանից դուրս գալիս դիպուկահարը Մոսկվայի Պովարսկայա փողոցի տան տանիքից գրակել է քրեական հեղինակության գլխին։ Շտապ օգնության մեքենայով նրան հասցրել են Պոտկինի հիվանդանոց, սակայն ճանապարհին նա արդեն կլինիկական մահի վիճակում է եղել և բժիշկները դադարեցրել են նրա վերակենդանացման աշխատանքները։ Ուսոյանի սպանության գործով արդեն քրեական գործ է հարուցվել։ Հիշեցնենք, որ Ուսոյանի դեմ առաջին մահապարտն իրականացվել է 2010 թվականի սեպտեմբերի 6-ին դարձյալ Մոսկվայում։ Այն ժամանակ դեթ Հասանի հետ վիրավորվել էր նրա թիկնապահ Արթուր Բաղրամյանը։ Վարչու մարդասպանը կրակել էր հարևան շենքերից մեկից, սակայն Ուսոյանին հաջողվել էր փրկվել։ Ռուսական Ռեն-ՏՎ-ի փոխանցմամբ դեթ Հասանը այդ ժամանակ սերտորեն կապված է եղել Մոսկվայի նախկին քաղաքապետ Յուրի Լուշկովի և նրան տարեկան բիզնեսի հետ։ Ու պատահական չէ, որ ժամանակին Լուշկովի պաշտոնից հեռացնելուց հետո ժամեր անցել հենց մահապորս էր իրականացվել Ուսոյանի դեմ։ Իսկ այս տարվան հունվարի սկզբներին նրատվական գործակալություններից մեկի կայքում տեղադրվել էր Յուրի Վերշովի օրենքով գողերը պատերազմ են նախաձեռնում խորագրով հոդվածը, որում նշված էր, որ 2013 թվականին սպասվում է քաղաքական աշխարհի խոշոր պատերազմ։ Հարաբերական անդորից հետո պատրաստվում են բախվել դեթ Հասանի, Ռովշան Լենկորանսկու և Չեմո Միկելաձեի կլանները։ Կողմերը դեկտեմբերին ակտիվորեն անցկացրել էին հավաքներ, այսպես ասած սխոտկաներ, ինչպես նաև մեղադրանքներ հնչեցրել միմյանց հասցեին։ Մասնավորապես Ռովշանը մեղադրվել էր Վյաչեսլավ Իվանկովի, Յապոնչիկի սպանության և Ասլան Ուսոյանի նկատմամբ մահափորձի կազմակերպման համար։ Նարա Վելքոնյան, Ազդարար։ Սիրիայի ընդդիմադիր զինյալների կողմից Հալեպի համալսարանի հրթիռային հրետակոցման հետևանքով զոհվել է 80 մարդ, ավելի քան 160 մարդ վիրավոր է։ Տուժածների անընդհատ աճող քանակի մասին տվյալները հաղորդում են սիրական կառավարամետ լրատվամիջոցները։ ընդդիմադիր զինյալները երկու հրթիռային արձակել Ալ-Լերմոն թաղամասի կողմից։ Տուժածների մեծ մասն ուսումնական տարվա ձմերային քննաշրջանը սկսած ուսանողներ են, ինչպես նաև համալսարանական քաղաքի հանրակացարանում ապրող փախստականներ։ Հալեպի պետական համալսարանի ճարտարագիտության ֆակուլտետի շենքի և կից հանրակացարանի մոտ տեղի ունեցած պայթյունից բացի պայթյուններ են հնչել նաև Հալեպի հայկական թաղամասերում։ Բերիոթեմի ազգային առաջնորդարանի բամբեր Ժիրայր Ռեիսյանը թերթկետերմին տեղեկացրել է պայթյունից մեկ հայի վիրավորվելու մասին։ Նա ուսանող չէ և վիրավորվել է աշխատավայրի մոտակայքում։ Վենեսուելայի նախագահ Ուգո Չավեսի փոխարեն երկրի փոխնախագահն է տարեկան ուղերձով հանդես եկել խորհրդարանի առջև։ Իր կարճ խոսքում Նիկոլաս Մադուրոն երթվել է հավատարիմ մնալ Չավեսին և վստահեցրել է, որ նախագահն է շարունակում կառավարել Վենեսուելան։ Մինչդեռ Ուգո Չավեսը, ինչպես հայտնի է, գտնվում է Կուբայում, ուր քաղցկեղի դեմ 4-րդ վիրահատությունից հետո մինչ օրս ստույգ տեղեկություններ չկան նրա առողջական վիճակի մասին։ Թողարկման այս հատվածում միջազգային տեսաշար։ Լոնդոնի կենտրոնում ուղղաթիրի վայր ընկնելու հետևանքով վիրավորների թիվը հասել է 9-ի։ Լոնդոնի ոստիկանապետը հայտնել է, որ 2 մարդ զոհվել է դեպքի վայրում, 9 վիրավորներից 4-ին տեղափոխել են հիվանդանոց։ Նրանցից մեկի վիճակը ծայրահեղ ծանր է, եւս 5 մարդու բժշկական օգնություն է ցուցաբերվել դեպքի վայրում։ Ուժասներից մեկին հանել են այրվող մեքենայից։ Ուղղաթիռն ընկել է թանձր մառախուղի պայմաններում վերամբարձ կրունկին բախվելուց հետո։ Ենթադրվում է, որ այն հարվածել է Թեմզայի ափին կառուցվող երկնաքերի շինհրապարակում տեղակայված վերամբարձ կրունկին, շենքին, թռել եւս 200 մետր եւ ընկել Ոնսֆորդ Ռոուդ փողոցում։ Ուղղաթիռը վնասել է 2 մեքենայի, բացի դրանից վնասվել է նաեւ վերամբարձ կրունկը։ Պատահարի հետևանքով մոտակա փողոցների երթևեկությունը դադարեցվել է, փակվել են նաև Վոքսոլի երկաթուղին և մետրոյի կայարանը։
Ճապոնական երկու ավիաընկերություն դադարեցրել է իրեն պատկանող բոլոր Boeing 780 Dreamliner-ի թռիչքները։ Ավելի վաղ այս ինքնաթիռը արտակարգ վայրեջք էր կատարել Տակամացու քաղաքի օդանավակայանում, պատճառն օդաչուների խցիկում ծխի առաջացումն էր։ Ինքնաթիռում, որն ուղևորվում էր Տոկիոյի Խանեդա օդանավակայան, գտնվել է 130 մարդներ արյալ անձնակազմի անդամները։ Ծխի առաջացման պատճառները ներկայումս պարզվում են։ Հիշեցնենք, որ 2013 թվականի հունվարի 7-ին ճապոնական ավիաուղիներին պատկանող Boeing 787-ը այրվել էր Պոստոնի օդանավակայանում։ Ամերիկյան կառավարական հանձնաժողովն ուսումնասիրում է խնդիրների առաջացման պատճառը, դրա արդյունքում պետք է որոշում կայացվի տվյալ կարգի ինքնաթիռների հետագա օգտագործման նպատակահարմարության վերաբերյալ։ Ֆրանսիացի փորձագետները հաշվարկել են, որ Մալիի հյուսիսում իսլամիստների զինված խմբավորումների դեմ ռազմական գործողությունները Ֆրանսիային արժանում է օրական 400 000 եվրո։ Դա ավելի քիչ է, քան երկիրը ծախսում է Աֆղանստանում և Լիբիայում։ Ֆրանսիական զորախումբը Մալի է ուղևորվել 2013 թվականի հունվարի 10-ին և դրանից հետո դրատիվը հասել է մինչև 2500 մարդու։ Ահաբեկիչներին ճնշելու համար երկրի հյուսիս է ուղարկվել զրահապատ տեխնիկա, ապստամբ ու արեգների դիրքերին հարվածներ են հասցրել նաև Ռաֆայել և Միրաժ 2000 ռազմական ինքնաթիռները։ Իսկ հունվարի 16-ին Ֆրանսիայից համակային ստորաբաժանումներն են գործողություններին նոր փուլ սկսել և շարժվել դեպի հյուսիս։ Հայաստան մարզական միության օլիմպիական հերթափոխի մասնագիտացված մարզադպրոցի սաները սկսել են բրոնզկամարտի հանրապետության մեծահասակների առաջնության նախապատրաստական փուլը։ Մրցումները կմեկնարկեն փետրվարի 4-ից։ Մարզօջախի տնօրեն Լևոն Միքայելյանը համոզված է, որ կունենան բազմաթիվ մրցանակակիրներ։ Փետրվարի 4-ին տեղի կունենա բրոնզկամարտի մրցաշրջանի պաշտոնական բացումը և Հայաստանի մեծահասակների առաջնությանը կմասնակցեն նաև Հայաստան մարզական միության օլիմպիական հերթափոխի մասնագիտացված մարզադպրոցի արդվազն 7 սաներ։ Տնօրեն Լևոն Միքայելյանը, որը միաժամանակ մարզային ֆեդերացիայի փոխնախագահն է, մեծ կարևորություն է տալիս այս ստուգատեսին, քանի որ հաղթողներն իրավունք կստանան մասնակցելու Եվրոպայի առաջնությանը։ Սաների հետ մարզումներ էր անցկացնում Գարիկ Բաղդասարյանը։ Լևոն Միքայելյանը նշեց, որ հաջողությունը կուղեկցի մեծ պատասխանատվություն ցուցաբերող բրոնզկամարտի։ Թիմը պատրաստում է, հավաքականը պատրաստում է հունվարի 7-ից, սկսել են իրենց մարզումները, մարզիչները, տանում ենք բարձր մակարդակի աշխատանքներ, որ հանրապետության առաջնությունում ունենանք հաջողություններ, և սպասելիքները մեծ են, կասեի։ Նշենք այն բրոնզկամարտիկներին, որոնցից մեծ են սպասելիքներն առաջիկա մրցումներում։ Նրանք են 49 կիլոգրամ քաշային Սուրեն Արաքելյանը, որը 2011 թվականին արդեն դարձել է Հայաստանի չեմպիոն։ Հանրապետության մեծահասակների առաջնության մրցանակակիրներ, երիտասարդների չեմպիոններու մրցանակակիրներ Արման Հովիկյանը, Յուրա Միքայելյանը, Ռազմիկ Հարությունյանը, Դավիթ Հովանիսյանը, Հրաչ Հարությունյանն ու Գագիկ Բոյանը։ Այս բրոնզկամարտիկներից յուրաքանչյուրը իր արժանի տեղն ունի Գյումրի քաղաքի մարզաձևի տարեգրությունում և ժամանակից առաջ չանցնելով այնուամենայնիվ Լևոն Միքայելյանը կանխատեսում է, որ կունենան եզրապակչի գոնե 4 մասնակիցներ։ Բրոնզկամարտում ընդհանրապես սպորտում կանխատեսումները միշտ չէ, որ արտարածուն ունեն, բոլորն էլ ցանկություն ունեն ունենան մեծ հաջողություններ, բայց դե սպասելիքներ կան մեր, ասենք, բարձրակարգ մարզիկներ, որոնցից ունենք սպասելիքներ։ Մոտավորապես կասեի, ես 2-րդ չեմպիոն, միաթ երկրորդ, երրորդտեղ, իհարկե, եթե 4 հոգի ֆինալում ու ցանկությունն է դա, ես մնացած ես կասեմ, երևի կարող է ունենանք 3-րդ կարգի, ասենք 3-րդ բրոնզե մեդալակիրներ։ Հայաստանի առաջնությունում հաղթելը շատ կարևոր է։ Առայժմ գյումրեցիներն ապացուցելու բան ունեն։ Ուստի և յուրաքանչյուր ոսկե մեդալ մեծահասակների ռինգում ոչ միայն Եվրոպայի ամենաուղիղ ճանապարհն է, այլև ինքնահաստատման լավագույն միջոցը։ Դե իսկ Եվրոպայի առաջնությունում հաղթելն առայժմ անիրատեսական է գյումրեցի բրոնզկամարտիկների համար։ Ուրեմն նախ պետք է կենտրոնանալ Հայաստանի մեծահասակների առաջնության մրցումների վրա։ Սամվել Աղանյան, Անդրանիկ Բարբարյան, Ազնարար։ Ավտոճանապարհների վիճակը բնութագրող լուրով եզրափակենք թողարկումը։ Հայաստանի Հանրապետության արտակարգ իրավիճակների նախարարությունը տեղեկացնում է, որ հունվարի 16-ի ժամը 19-ի դրությամբ բոլոր միջպետական և միջհամայնքային ավտոճանապարհները հիմնականում անցանելի են։ Տեղտեղ առկա է մերկասառույց՝ Փակենշիրակի մարզի Հովտուն, Դարիք, Զարիշատ, Պաղակն, Բերդաշեն, Շաղիկ դրվար անցանելի են, Հայկասար, Տուֆաշեն, Հայրենյաց միջհամայնքային ավտոճանապարհները։ Վրաստանի ներքին գործերի նախարարության արտակարգ իրավիճակների դեպարտամենտից ստացված տեղեկատվության համաձայն Ստեփան Ցմինդալլարս ավտոճանապարհը բաց է միայն մինչև 30 նստատեղ ունեցող ավտոմեքենաների համար անվաշխտաների կիրառման դեպքում։ Կատարվում են ճանապարհների մաքրման ու մշակման աշխատանքներ։ Այսքանը այս թողարկման համար, ամփոփ լուրերի հետևեք այցելելով www.tsai.am ինտերնետային կայք, իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս ցտեսություն։